se va perdiendo en el tiempo. Dime de paso, Armin Pogosani. Armin Pogosani, Dile, Dile, Chamayani, Dile, Armin Levin, China, Shonakun, Ur, Sana, Sambel Gafri, Yana, Gamele, Sambel Baba, Yana, Dertele, Sana, Sarga, Yani, Nihun, Anzas, Nevidrabe. Tabial, Ishakakwat, Anzas, Gan, Orebe, Ay, Anzas. Ան գրում որտով հաստատվում է որ Սամվել Բաբայանը մի կողմից Արմեն Պողոսյանը եւ Հրաչյա Մարիանը իրար ընդհանրապես չեն ճանաչել։ Նշվել է որ դրդել են յութապես շահը գրելու եղանակով։ Նշված հանգամանքը հաստատված համարելու համար նախաքրոսյան մարմինը հավաստի ապացուցելով պետք է բարձր ու հիմնավոր էր և դատարանն է դատարաճում իրերթին, թե կոնկրետ ինչումն է արտահայտվել նյութապես շահագրգռելը։ Այսինքն, նյութական ինչ օգուտ է խոստացել Սամվել Բաբայանը Սանասար Գաբրելյանին։ Դատակնությամբ դատարանի հերթին համարել է, հաստատված է համարել, որ Սանասար Գաբրելյանը նյութապես շահագրգռված է եղել Սամվել Բաբայանի կողմից, և սա այն դեպքում, երբ Սանասար Գաբրելյանին նյութապես շահագրգռելու նյութական օգուտ ստանալու ինչ-որ խոստում տալու մասին որևէ տվյալ արգաչել ողջ քրեական գործում և ողջ դատակնության ընթացքում է նման տվյալ ձեռք չի բերվել։ Ավելին, Հակիլի դատարան, մեղադրանքում նշվել է, որ Բաբայանը դրդել է Գաբրելյանին ձեռք բերել իգլատեսակի բյուրակի զինքահարկային համալիր, քիչ հետո նշվում է նույն մեղադրանքում, հոստանալով դրա իմաց վճարել 50,000 ԱՄՆ դոլար։ Այսինքն, մեղադրանքի նման ձևակերպումից ենթադրվում է, որ 50,000 ԱՄՆ դոլարը Սամվել Բաբայանը իբր խոստացել է տրամադրել որպես այդ զենքի համար վճար, դրա գին։ Իսկ թե կոնկրետ ինչու՞ն է արտահայտվել Սանասար Գաբրելյանի նյութապես շահագրգռելը, ինչ նյութական օգուտ է նրան խոստացվել, նշված չէ։